ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք մահացել է դերասան Պարող Արամ Մանուկյանի կինը։ Ելակետ բլոգին հայտնի է դարձել, որ Լիաննան մահացել է ավտովթարից, դեպքը տեղի ունեցել Անապայում։ Վերջինս մեքենայով 300 մետր բարձրությամբ ժայռից գլորվել է ցած։ Արամ Մանուկյանը 3 լուսանկար էր հրապարակել Instagram-ի story հատվածում եւ գրել. «Շնորհակալություն մեր համատեղ կյանքի ամեն ռոպեի համար»։ Այսօր էլ Արամը լուսանկար էր հրապարակել, սակայն որևէ մեկնաբանություն չի թողել լուսանկարին։ Հիշեցնենք, որ զույգն ունի 1 որդի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։